Paris, nu ուժե երեկո բոլորիդ։ Ոնց եք, ժողովուրդ ջան, հատկապես իմ հավատարիմ Facebook-յան ընկերները։ Այ, երեկ երևի նկատեցիք, ուղիղ 3 անգամ լայվ արեցի, լայվի կեսից անջատվում էր, ֆաս հրաման էին ստացել Պուակից, որ գրող են էջիս վրա, ու չկարողացա։ Նու, ասեցի մի հատ փորձեմ ու ստացվեց, իսկ ես այդ առիթը բաց չեմ թողնի։ Ճիշտ է, շատ հոգնած եմ, նաև լիքը հիասթափված եմ, անկեղծ, բայց լայվ պիտի անեմ, որովհետև իմ տեսակը երբեք չի կոտրվում։ Ողջույն Նոնա ջան, ողջույն, ողջույններս բոլորիդ։ Ուրեմն չեմ զլանա, հազար բարի, հազար բարի, Ջուլետա ջան։ Չեմ զլանա, նորից երեկ ես այն ինչ որ ասում էի, որ ուզում էի ես տեղեկացնել արցախցիներին, ես այսօր նորից կասեմ, ողջույն Մարինե ջան, ողջույն։ Ուրեմն, հարգելի արցախցիներ ջան, խոսքս ես ուղում եմ ձեզ, նաև հորդորս ձեզ, դուք չգիտեմ, մինչև հիմա հավատում եք այդ աչկարիկ լրբի լակոտին, բայց ամենայն պատասխանատվությամբ ես ձեզ ասում եմ, որ երեկ այդ կապիկ շոուն, ընդեղ այդ Արտուր Օսիպյան, մեկը կա Տիգրան Պետրոսյան, Արայիկի ձվակերները, լնգու լավազները, որոնք ձեզ հավաքել էին այնտեղ, ես սրտի տրոփյունով անհամբեր մինչև գիշեր ժամը 4-ը ես Արթուն նստած ստատուսներ էի գրում, որ դուք կգնաք մինչև վերջ ու այնպես կանեք, որ այդ Ալիևի տուզիկ կլոուն աչկարիկը վերջապես հրաժարական կտա։ Ստեղը տեղին կգորակ դավաճան կլոուն, բայց անկեղծ եմ ասում, ես ոչ մի բան չտեսա, ոչ մի բան ես չտեսա, ողջույն Անուլիկ ջան, ողջույն։ Ես այնքան էի ուզում, որ տենց դուք բոլորը դուրս էիք եկել, ես արագ արագ ամեն ինչ, որովհետև ես շատ լավ գիտեմ իմ մեջում շատ շատ արցախցիներ կան, ես այն տեսակ ստատուսներ էի գրում, որ դուք հասկանաք ինչա կատարվում։ Ուրեմն նայեք, տեսեք, եւ այդ փարչակ մարմնավաճառ աչկարիկ կլոունը եւ Արցախի այսպես կոչված ԱԱ ծն, որ մնացել է ծ տառը, եւ մենթերը շատ լավ գիտեին այդ 3 տղաների պատմությունը Արայիկի գլխավորությամբ միանշանակ։ Գիտեք ոնց, ասենք դուք կարծում եք, սենց հենց այնպես այդ 3 ֆուտբոլիստ տղաներին սենց սիրուն վերցրեցին, ուպակովկա արեցին, տվեցին։ Ասենք, իմ շատ սիրելի արցախցիներ, գիտեք ցավը այնա, որ ես ինքս արցախցի չլինելով, ես ինձ համարում եմ արցախցի, որովհետև ես Արցախում շատ-շատ եմ եղել, արցախցի շատ ընկերներ ունեմ, Արցախին սիրահարված եմ եղել ու կամ, արցախցիներին շատ սիրում հարգում եմ, բայց ես սպասում էի այն արցախցիների, Են գիտեք ինչին, են բրունցքին, որ պիտի սենց հա-հա-հա-հա պայքեր ու այդ լրբի թուլին, այդ պետական դավաճանին, սենց վզից բռնեիք ու սիկտիր անեիք, սիկտիր, նրանց տեղը Բաքուն ա, Բաքուն, դուք հասկանում եք, տեսեք, պատահական չեն այդ 3 լույսի կտոր տղաներին տվել են տեղ, մատաղ գնաց, վսյո, մատաղ արեցին, դուք այդքան վստահեք, որ 10 օրից պետք ա գան, այդ լրբի թուլեն ձեր աչքը վախացնում ա, ինքը շատ արագ ուզում ամբողջ Արցախը դատարկի, հայաթափի, կուլտուրական խոսեմ էլի, հայաթափի, որ շուշուտ հանձնի, որովհետև դա միլիարդներ արժի, իսկ այդ միլիարդները արդեն իրանց տեղում են, դուք դա չեք հասկանում, եվ ի վերջո այդ 3 տառանոց
Աչկարի կլոունը որ կա։ Ես իրան հարց եմ տա ուզում տալ։ Ասեք Արիանան քեզ հարց է տալիս, լրփի թուլա։ Ահա։ Երբ որ կոմոդ գալիս է, Միկին զոհվածի կին, ով ունի երկու երեխա, գալիս քեզ խնդրում է, ասում է, մի սենյականոց տան մեջ եմ ապրում, ինձ խնդրում եմ երկու սենյականոց բնակարան տուր, որ երեխեքս մեծանում են, առանձին սենյակում քնեն, այդ մարմնավաճառ լրբի թուլ են, գիտեք ինչ ա պատասխանում, ասում է, գիտեմ զովացիկին ես, գնա երրորդ երեխեն, ունեցի արի կտամ, կարգը այդպիսին ա։ Այդ մարմնավաճառը շատ-շատերին դարձրել ա մարմնավաճառ։ Դուք շատ լավ գիտեք Արցախում ինչ ա կատարվում, շատ լավ գիտեք, ու ես էլ շատ լավ բաներ գիտեմ, ու լիքը բաներ գիտեմ, նման արտահայտություն արողը դուք դրանից ինչ եք սպասում, ես գիտեմ, որ այդ կլոուն մարմնավաճառ լրբի թուլեն լիքը զոմբիներ ունի, լիքը, ովքեր ընտրել են Արայիկ Հարությունյան, լիքը, ձեր մոտ էլ ա լիքը զոմբիներ, երբեմն գիտեք ճիշտ խոսելուց մի նեղվեք, բացարձակապես, հնչում ա ցավոտ, բայց հնչում ա ճիշտ, ասում եմ ճիշտը, ճիշտը միշտ էլ ցավոտ ա լինում, դուք սիրում եք, որ միշտ վայ, վայ, պուպուշ եք, կյանք եք, լավն եք, ոչ, լավն էլ պետք ա ասենք, վատն էլ պետք ա ասենք, ես մինչև ժամը 4-ը չեմ քնել մեռագրելով, այդ մարմնավաճառ լրբի թուլեն ձեզ վախացնում ա, ձեզ են օրնակցում, սովածապահում, որ դուք դուրս գաք Արցախը նվիրի Ալիևին, ու երեք այդ կազմակերպված հավաքը Ալիևի հրամանով էր, ու հենց այսօր Արցախին Ալիևը 40 տոննա ալյուր ա ուղարկում, հարգելի արցախցիներ, դուք այդ ալյուրը պիտի ընդունեք, ես լինեմ սոված արժանապատիվ կմեռնեմ, քանս թե թուրքի ուղարկած ալյուրը ուտեմ ու մի քանի ամիս հետո հողի տակ անցնեմ, դուք այդքան վստահ եք, որ Ալիևը ձեզ սնունդ, մաքուր սնունդ ա ուղարկում, դուք ուրեմն այդքան անճար եք, որ պիտի պրոստը նստեք Ալիևը ձեզ օգնություն ուղարկի, ես ուղակի, ես երեք ընենց կոտրվեցի ես, որ ես սպասում եմ, որ վերջ, այդ երեք տղաների ոխը, որ պատահական իրանց իմացությամբ են հայտնվել թուրքի ձեռքում, դուք վերջ կդնեք այդ տականքի աթոռին նստելը, բայց չէ, ձեզ խապեց, կտեր տվեց, ասեց գնացեք տուն, վաղը մյուս օրը կհանդիպենք, հիմա դուք չէ, ես եմ, ես չէ դուք, դուք ոնց կմտացեք, ոնց, այդ Արցախի հողի վրայի արյունը դեռ չի չորացել, ձեզ են գլխիս տանում է այն գլուխ, Արտուր Օսիպյան, մի պորնիկի բալա, այդ տղեն, Օսլիկը, ով ինձ գրել էր, դու ինչ չես ճանաչում, ինչ ես ինձ վարկաբեկում, մամատ եմ լացացնում երեք տարանոցի թուլա, որ թուրքը մորը դոմպելա, քոնման բեի թուլայա լույս աշխար եկել, մտել Արայիկի ոտքերի տակ, ես գլուխ վազում է ես կոմ են կոմ, դուք ոնց եք մի պորնիկի տղու հավատում, Արթուր Օսիպյան, ով մտեք իրա անցած սիրում վիդյոները նայեք, որ փառաբանում էր Արցախը հանձնողներին, ասում Արցախցիները փախան, բունկերի
Շլյուխաս նստած բունկերում սրա գրկից են գիրկներ թռնում, եկել էր Արցախներ պաշտպանում։ Լուրջ ես ասում, բայի թուլա։ Հա արա։ Եթե դու այդքան դուխով տղա ես, ինչի ինձ բլոկ արեցիր, չնայած մամատ մի լավ լացացրի, ձայնային voice-ով վերջի քֆուրները քեզ տվեցի, Աստված տվել չի խնայել, լեզ ունեմ, աշխարհը չունի, չեմ զլանում քֆուր տալուց, ձեր նմանների համար։ Վախեցած բլոկ արեցիր, ու դու չես կարծում, որ մի օր ես քեզ կբռնեմ, արա, Արթուր Օսիպյան։ Ու դուք դրան տեղիք եք տալիս, դուք դրա հետ դուրս եք գալիս, դուք չեք հասկանում, որ շոու է։ Արայիկը ձեզ շատ շուտ ուզում է հանի քցի քուչեքը ձեր տները տա թուրքին, որ ռուսը Արցախը չվերցնի իր կազմի մեջ, բայց Արայիկ, երեք ես տարս քեզ ցույց չեմ ուզում տամ, եթե դու Սուկա, եթե դու կկարողանաս Արցախը հանձնես, հասկացար, եթե դու այդ նպատակներն ունես, որ պիտի Արցախը դու տաս Ալիևին։ Իդեպ, ես ձեզ մի բան ասեմ, Արաբաթ Միրզոևի շենքը, դե թուրքերի կուտոկ անստաց, հայտարարություն տարածեց, որ ռուսների իմացությամբ և պայմանավորվածությամբ եմ այդ երեք ֆուտբոլիստներին առևանգել, լուրջ եք ասում, արա, այդ հակառուսական քարոզն եք անում, այդ տուտուցներ, այդ նարկոշներ, այդ պիպետկաներ, այդ թուրքից ցրթկվածներ, հե, լուրջ եք ասում, ռուսը առհասարակ սիրելի արցախցիներ, երբ որ հակի կամուրջը փակվելա, որևիցե մեկիդ գարանտիա տվելա, որ ես, եթե անցնեք Հայաստանի սահման, ես ձեր անվտանգությունը ապահովելու եմ, գարանտիա տվելա, չէ, նման բան չի եղել, չէ, բայց ձեր լրբի թուլեքը, ձեր այդ ԱԱԾ-ը, ոստիկանություն, ձեր այդ Արայիկ կոչվածը, այդ Ստեփանակերտի քաղաքապետը կամ ժեկի պետը, ինքը ժեկի պետա, որ չեն ասում Արցախի նախագա, հույթ է Արցախի նախագա, այն ժեկի պետա, այդ թուրքի լամուկը, այդ սուկան, ինքը չգիտե, այդ ձեր ԱԱԾ-ն, ինչի բոլորիդ այդ ջայլ տղաներին չի զգուշացնում, որ մի անցեք այդ սահմանը, մի հատեք, ընկնելու եք թուրքի ձեռքը, ձեզ զգուշացրել են, չէ։ Բայց եթե ձեր ԱԱԾ-ն ձեզ չի զգուշացնում, այդ ինչի եք մուննատ գալիս ռուսի վրա, եվի վերջո, ուզում է հայաստանցի լինի, ուզում Արցախի հայ լինի, եթե դուք ձեր տեղից իրար չեք գալիս, այդ մյուս պետությունները պարտավոր են ձեզ օգնել, լուրջ եք ասում, ինչ հակառուսական քարոզներ եք տանում, այդ փսլինքներ, դուք հետոն պատկերացնում եք ինչ ա լինելու, այդ ձեր կոկոլիկը, որ կապիկ շոու էր անում, չգնաս դիմավոր էր, ինչ որ ավտոյի միջից ա սելֆի անում, հապկից էր դուրս գալիս, այդ ամենը դրա պատասխանն ա, այդ դուք ռուսի հետ ուզում եք ոտքցեք, նորից եմ կրկնում, ռուսը ձեզ գարանտիա տվելա, եթե դուք հատում եք սահմանը, ռուսը պիտի ասի, չէ, մի հատեք, ձեր դեպիլնոցը, ձեր պետական դավաճանները պիտի ձեզ չթողնեն, որ դուք անցնեք, իսկ իրանք շատ լավ գիտեն, որ անցակ իրանց մոտ ցուցակը կա, հոպա գնաց, կորավ, ու դուք նստեք սպասեք, որ 10 օրից այդ տղաները կգան, Աստված տա, որ գան, թող չուզողը ես լինեմ, բայց նստեք սպասեք այդ շոուին Արայիկի կազմակերպած, էլ ձեզ ոնց ասեմ, ոնց բացատրեմ, եթե դուք Ալիևի օգնությունը դուք ընդունեք, Աստված իմ, ուրեմ Աստված ձեր հետ, բայց ես չեմ կարծում, որ Արցախցին կընդունի
Aliyevi thunavor alyure, vorը ամիսներ հետո սաղդ կանցնեք հողի տակ. Այդ հանգիս նստելու փոխարեն դուրս եկեք, սիկտիր արեք, սիկտիր արեք պետական դավաճանին. Եվ հիշեք, եթե ուզում եք ձեր տունը, ձեր հողը փրկեք, նստելով ոչինչ չի լինում. Դուրս եկաք ամբողջ գիշեր, հավատացիք պետական դավաճանին, նորից գնացիք տուն. Ես այսենց արած տեղերիս մեջ, այսենց ատամներս կրճսնելով, ես սպասում եի, որ այսա մի բան պտի լինի, չէ։ Հելավ այդ երեք տարանոց պորնիկի տղան աչկարի կլոուն, ասեց, ծնողներ ջան, ես ձեզ լավ լուր ունիմ ասելու, խի լերփի թուլա, ոնց որ հելար դիրքերում կոֆե խմեցիր, սաղին հանձնեցիր, հողին Արցախը ծախեցիր, հա, յապ տվայու մաց, արա, ատենց էլ երեք խապեցիր, ձիշով կա, և ի վերջո արցախցիներ, մի հատ խնդրում եմ, եթե հիմա արցախցիներից ինձ նայում են, գրեք, Արայիկի թուլեքը Արցախում են, գրեք, Արցախում են Արայիկի թուլեքը, Արայիկի կնիկը ձեր հետ սովորական մահկանացու քաղաքացիների հետ գալիս կանգնում է հացի հերթ, սովամահ լինում է իրա բջերը թուլեքը, արա կլոուն, քաձդ Երևանում է, ըստ չարլուրերի 900 միլիոն դոլարի ունեցվածք ունես, այդ որտեղից քեզ այդ փողերը? Ահա գրեցին, ոչ քաղաքում չեն, բա դուք ցավները տանեմ, դուք հավատում եք այդ աչկարի պորնիկի տղուն, դուք հավատում եք այդ դավաճանին, ով ձեզ ծախել է թուրքին, հա, չասեք հանկարծ, ոյ այս ինչ լեքսիկոնով է խոսում, ես իրերին իրենց անուններով եմ ասում, ես վախեցող չեմ, և այս իշխանության նկատմամբ կուլտուրական խոսելը չարժի, նախիրի հետ, իրենց սատարող նախիրի հետ, դու պիտի միշտ ասես, դու ժեխ ես, դու յոնջա գզող բեկ անչող նախիր ես, ով որ Արայիկը ընտրել, ով որ Նիկոլը ընտրել, գերեզման մեծ ու փոքր պիտի չունենան, որովհետև հենց այդ ընտրողները ծախեցին մեր հայրենիքը. Եվ ի վերջո, ով իմ մասին ինչ կասի, թքած ու ես ունեմ յուրաքանչյուրի կարծիքի վրա, 5 տարվա մեջ մենակ լսեցի աննասուն ֆեյքերից չգիտեմ հեքիաթներ, բայց մեկը չեղավ, դեմս դուրս գար, երազել եմ 5 տարվա մեջ, որ միշտ ասել եմ նախիր, նախիրի միջից մեկը դուխ աներ, դեմս դուրս գար, մաքսիմում թաքուն գան, մտնեն տունս դուրս գան, իդեպ, հարգելի ոստիկանություն, դուք ենպես եք անում, ոնց որ ոտս ես դնեմ գազին, հա, եսիմ տունը որ մտել են, դուք դեր չեք գտել տուն մտնողին, իդեպ Մելքունյան գագո, բարև, Մելքունյաններ ջերմ բարևներս ձեզ, հեն ոստիկանություն, բան չեք ուզում ասեք, լավ եք Մելքունյաններ, քաձդ լավա ռիտանարա, հա, ես թե դուք գիտեք հարգելի ոստիկաններ, ես ոչ մի բան չգիտեմ, ես ձեզ տալիս եմ մեկ շաբաթ ժամանակ, եթե մեկ շաբաթվա մեջ կենտրոնի ոստիկանություն, ամենայն հարգանքով միշտ բոլորիդ մոտեցել եմ, նույնը MVD-ին, ամենայն հարգանքով, մեկ շաբաթվա մեջ չբացահայտվեց, իմ տունը ով ա մտել, ես ասում եմ, Մելքունյաններ ջերմ բարևներս ձեզ, դեմս առնել չի լինի, դեմս առնել չի լինի, 4 մահափորձ, ոչ մեկ չբացահայտվեց, գան մտնեն տունս չբացահայտվեց, դե իմա Մելքունյան մարդ ուղարկի գամտնի տունս, յոպ տվայու մաց, արա,
Ուղարկի։ Տանս դուրը ես արդեն բաց եթում եմ, որովհետև դուք ինձ լավ հուշեցիք, որ այո անվտանգության տեսախցիկներ պիտի ամենուր լինեն։ Մաքսիմում ավտոյի ստորմուզները կտրեք, գակ տունս մտնեք, ժեխեր, լավները ծռելու եմ, արա, լավները ծռելու եմ, արա դուք կրակի հետ եք խաղանում, դուք չգիտեք ես ձեր լավը ոնց եմ ծռելու, դուք պրոստո չգիտեք, իսկ լավը ծռելուց, այ այսենց, իմ մոտ շատ լավ աստացում, առհասարակ, իմ մոտ, վատություն անելը ավելի լավ աստացվում, քան թե լավություն անելը, ասեմ դա իմանաք, դրա համար կենտրոնի ոստիկանություն, մեկ շապատվա մեջ կամերաներն էլ եք եկել հանել, ով անցել է իմ տան մուտքի մոտով սաղին բռնեք, չարեցիք, երդվում են բոլոր սրբություններով, մենք իրարից չենք նեղանում, տունս մտնողին գտնեք, արա, ես ձեզ զգուշացնում եմ, ես մենակ կարա մի բան ասեմ, որ հալալա Քյարամյանին, Քյարամյանը տղայա, այդ տղեն այդպես պիտի լինի, ափսոս Քյարամյանի գործունեության մեջ չի մտնում, որ ասեմ Քյարամյան գողին գտի, խիեք ինձ լարում ձեր դեմ, ես իշ կապիկությունա, գան մտնեն իմ տան դուրը բացեն, ոչ մի բան չգողանան, տունը սպալնյան խառնեն, թողեն գնան, տեսախցիկները կա, ու չեք ուզում գտնեք, Մերքունյաններ լավները ծռելու եմ, արա, հիշեք, տունը սմտնել էտի դուք չեք մարսելու, ոչ մեկըտ, ես արդեն երրորդ ամիսնը համբերատար ես սպասեցի, համբերատար, բայց այլևս ոչ, այլևս ոչ, թե ես ինչեր գիտեմ, ինչեր անում ոստիկանությունը, ամսի մեկին նյուս պրեսը անցնում աշխատանքի, սա շանտաժ չի, ոչինչ չի, ես ասում եմ, ես ամենայն հարգանքով միշտ մոտեցել եմ համակարգին, ամենայն հարգանքով, բայց կներեք, իմ տուն մտնեն դուք չբացահայտեք, հա, ես ասում եմ, նայեք տեսեք, որպեսի մեր հարաբերությունները չլարվեն, իսկ եթե լարվեն, իսկ եթե ես ընգամ մեկի հետևից, դախաս կնգնեմ, անկեղծ եմ ասում, սա էլ ես, իսկ հիմա անցնենք բութ ծծող Ավինյանին, այսօր գնացել է այդ եթիմես, այդ բոմժս, մի տեղ ծաղիկ ա դնում ժողովուրդ, շալվարը հաքը, այս շալվարը եթիմիս ենց թեքվել ա, բոմժը, ծաղիկ ա դնում, հլը դրա վիճակը նայեք, մի ժամ սենց գլուխը Կախեյանի խոնարվում, այդ թուրքի լամուկ, երկիրս հանձնող դում առաջ ես գնում խոնարվում, գոնե տնից, որ դուրս ես գալիս, կնգատասա դեմի ցեպը շալվարն ուղի, կամ գոտի չունես, գոտի կապի, այ պիպետ կա, էտի մեկ, երկրորդ, բութ ծծող, գնացել ես զիբիլի ամաններն ես ման գալիս, զիբիլ չկա ես տեղ, բաթող զիբիլ լինի, տանենք թափենք, ես քեզ տղավարի ավտարիցիդ ասեցի, դու էլ, Մանե Թանդիլյանն էլ, Նիկոլի սուպեր մաման էլ են լիվու տրուսիկով, որ կապիկություն էր անում էքրանի առաջ, Հայկոն, են Կոստյան էլ, էլով կա, դեն դեբիլ Արզականցյան, Մարզականցյան, նրանց վաբշե, նրանց մասին ընդհանրապես չարժե խոսալ, էտի, հա, Նիկոլի Մանեին ասեցի, էտի, են Էդմոն Մարուկյանի են ոնցը Ճիպիզնյակին, արա ասում եմ, ես սովորական կին եմ, դուխներդ հերիքումա, եկեք մեր բակ, Նիկոլի են նախկին թաղապետով, վիծյայով, որ հիմա սաղ չգիտես ինչի ընդիմադիր են խաղում, եկեք մեր բակ, սենց Նիկոլի Մանեին ասեմ,
ճոպանուղին ինչի՞ վրա ես դնում սարկես, լրփո։ Հիվանդ սատկում էիր, դիմում գրեցիր հելար, հիմա ուզում ա քաղաքապետ դառնա, արժանապատիպ դագաղով տանենք թաղեն, երևի ծափահարություններով։ Անդեղ կա Նիկոլի կենտրոնի նախկին թաղապետ Վիտյան, եկեն դիմություն ա խաղում կապիկը։ Դե սուպերմաման չգիտես, ով է իսկ Ավինյան, հա, դե ինի բութավոր ծծում ա, բութ տվեք թո ծծի, ծծի, ինչ տեսել ենք են ենք ասում, մենք վատ բան ոչ ենք ասում, տեսել եք ժողովուրդ ջան, վիդեո կա, ասում եմ, դուխ ունեք, տղա եք, ես սովորական, մահ կանացու, խելոք, անշար աղջիկ եմ, դուխ ունեք, եկեք մեր բակ, եկեք մեր բակ, Ավինյան, գլուխդ մտցնեմ մեր Հայաթի զիբիլների մեջ, ցույց տամ ոնց ա, որտեղ ենք տանում զիբիլը թափում, եւ մեր բակի փոսերը ամեն մեկի վզի չափ, եկեք ցույց տամ, եւ վերջո շնորհակալություն, որ անցած անգամվա իմ քֆրտոցից հետո այսօր դուք ջրում եք կենտրոնի ծառերը, հիմա ժողովուրդ ջան, հելեք ամբողջ Երևան քաղաքը խոզանոցի մեջ, բոլորը թելեք նկարեք, այս լրփի թուլի, այս բուտ ծծողի ստերը լսեք, օպերայի են կալցևոն ծաղիկները չորացելա, զիբիլները լցված, դե Նիկոլի նախիրը զիբիլ, զիբիլի հետ համակերպվում են, ես չեմ համակերպվում, ես չեմ համակերպվում, յա էտը յա, յա Արիանա, ես չեմ համակերպվում սրանց հետ, եւ ի դեպ ասեմ ձեզ, որ սրանց վերջը եկելա, եւ սրանց վերջը շատ դաժանա լինելու, եւ ի վերջո կապիկներ քաղաքապ, հա այն Թևանյան Անդրանիկա, Մանդրանիկա, դրան էլ եմ ասում գա, ա ով որ եկելա ցելով, ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, սաղ ցելով աշխատում են Ավինյանի համար, սաղ իրանց ձեները տալու են իրանց, ասեմ իմանաք, ստեղ մաքուր ընդդիմություն չկա, մի հոգուց էդ էլ դուք իմացեք ովա, սաղ կապիկ են, սաղ, սաղ կապիկ, ամեն մեկը քորի մարդը կա, ու մնացածը Նիկոլի մարդիկ են, մեկ էլ Քոչարյանի, իդեպ շնորհակալություն ՀՀԿ-ին, որ այս մունդար խաղի մեջ չմտավ, չմտավ, եւ մեկ էլ մի բան ասեմ էլի, ես ինչի եք սաղը սենց ասում Սերժը բերեց Նիկոլին, ես ոչ Սերժի սիրածն եմ, ոչ Սերժը հորս կոմից ա բարեկամ, ոչ մորս կոմից ա բարեկամ, Սերժի օրոքել այսին բեսպրդելի համար երեքոր ձերբակալել են ինձ, ահա, բայց մեռնեք էլ տրաքեք, ես գիտեք ճիշտն եմ ասում, այդ ատեն շամպես վախենում եք, Սերժնա բերել, Սերժնա բերել, լուրջ եք ասում, մի օր ինչի ձեր քոր պապիկի անունը չեք տալիս, հա, որովհետև դուք այդքան ուղեղ չունեք իրականում ինչա կատարվում, Սերժը խիտը վեց, հա Նիկոլին աթոռը, բա բոլորը թելե թափել էիք, դուր Սերժը իք մերժում, հա, մոռացել եք, մոռացել եք, սաղը Սերժը իք մերժում, Սերժը բերեց, Սերժը բերեց, Սերժի դվուխ սոտկեն ուտեք, Սերժումը բերեց, մի անգամ դուք տեսել եք մեկը Լևոն, քոր Լևոն քֆրտի, հա, իսկզբանը քորը ասելա, որ Արցախը Ադրբեջանի կազմ է, իսկ Նիկոլը ում ձակն է, Նիկոլի ձակն է, այնպես որ մի քիչ խելացի էլի գտնվեք, ահա հեսա նորից կգրեք, Արիանան Սերժի Միշիկի մարդն ա, գրողներ, ղժամ ձեր վրա, արա, ղժամ, ես ղժում եմ ձեր վրա, ինչ ասեմ ձեզ, հա, ես էլ ասեմ ու վերջացնեմ, եթե ես քաղաքա գլխի աթոռի համար կռիվ տվողները, եթե սրանք մաքուր ընդդիմադիր լինեին, մաքուր,
Այս Արցախի հարցով ոչ թե կընգնեին դռնե դուր, կապիկություններ անեն, օ, մենք ձեզ սիրում ենք, մեկը ֆուտբոլ է խաղում, մեկը ձեր հարցը կլուծեմ, մեկը ռուպերը բռնած ճվում, Նիկոլ, Նիկոլ, կապիկներ, դուք ընտրության չէի գնա, դուք գնում եք Ավինյանին ձեն տակ, դուք գնում եք Նիկոլի աթոռը ամրապնդեք, բայց Նիկոլի աթոռը արդեն ճոճվում է, հասկացաք, իդեպ, ես ձեզ մի բան ասեմ, ինձ բանը չարցիտիկներն ասեցին, որ Նիկոլը ունի Դավիթ ռուպեր, այդ տեսակ մի մարդ, այս տղեն, ասում եմ մի 15 օր առաջ, լավ խմե հարբ է, դաժե էլ է իրա ավտոյի հայլին է ջարդել, կողից մարդիկ դե հարբաս տեսել են, ասել են, ես խեշ ջարդում, հեն, ասել է, Նիկոլը մեզ սաղի սկանչել էր դաչա, ասեց, որ մինչև տարվա վերջ ուր կարակ փախեք, ես իշխանությունը հանձնում եմ, Նիկոլ, չգիտեմ ես իշքանով է ճիշտ, իշքանով ճիշտ չի, քեզը ոչ էր խլեշում խմած, քեզ ոչ էր խլեշում, եղել է շիշ բռնողի աղբերը, աբգարը, են թլոս ալպին ղուսբաս, ալպին էլ է եղել, մոտ մի 30 հոգի չի եղել, այս Ավինյանը չի եղել, վիբրատոր Ալյոնան չի եղել, ձյաձ Գրզոն չի եղել, Ավինյանը չի եղել, այն Անդոնը բեխիկավոր չեն եղել, իրա այն արմատական, այն որ արմատակցել էր, հա, այդ դավաճանների, այդ գրուպային հավաքել, ա, ասել է մինչև տարվա վերջ իշխանությունը պիտի տանք, ձեր գլխի ճարը արեք, Դավիթ, Դավիթ ռուպեր, հա, Դավիթ ռուպեր ժողովուրդ, այդ էլ հարբ է, Նիկոլիս ոչ էր քրֆում, ոչ էր քրֆում, ասում եմ, մի հատ տուն կարեցան, կառանք, իրանք դարձան միլիարդ հատեր, այս ավտոն տվեցին, աղբեր ջան, հիմա էլ ասում են փախեք, ընգած վիզաների հարց են լուծում, մի հատ էլ խնդրում եմ, էլի ճշտեք, տեսեք այդ ինֆորմացիան, իրականությանը համապատասխանում է, թե ոչ, այսքանով ավարտեմ այսօրվա եթերը, ես ամեն օր մտնելու եմ, ամեն օր եթեր եմ մտնելու, բուծը ծողից բրնած ես կապիկ ընդիմադիր, Սուտի Նիկոլի ընդիմադիրներին, որ յանի ժողովրդի ընդիմադիր թերն են, մտնելու եմ այս ենց, ղժան վրները արդեն հա անուն առանուն, ով է իրականում, ինչ է, ինչ չի, մինչև քարոզ արշավի վերջը, սեպտեմբերի 16-ը, մտնելու եմ այս ենց ղժան վրները, որովհետև դուք ստրուկ եք, դուք Նիկոլիկի ստրուկներն եք, ճիպիզնյակներ, դուք աթոռակռիվ եք անում, եթե դուք մաքուր հայ լինեիք, այդ քարոզ արշավը կթողնեիք, կոչ կանեիք, ամբողջ ժողովրդին ոտքի հանեիք, ոչ թե հելնենք մարշրուտի նման այս գլխից են գլուխ, Նիկոլ Դավաճյան, Արցախը սիրում ենք, Արցախը մերն է, այլ կոչ կանեիք, դուրս են գալիս իշխանափոխության, իդեպ, բեղլուս, ամսի 2-ին հավաք է կազմակերպում, ժողովուրդ ջան, ասեմ ձեզ, եթե քայլելու հավես ունեք, գնացեք, ես թքած ունեմ բեղլուի կազմակերպած հավաքի վրա, ես կապիկ շոուներին չեմ մասնակցում, այդքան բան, լավ եղեք, ամենալավը ձեզ։